Շնորհակալություն Տիկին Հովանեսյան, նախագիծը լավն է, գործելու է, ոչ, ինչու չի գործելու, ես իմ ելույթում կհիմնավորեմ։ Իդեպ նաև ես միջազգային փորձ ուսումնասիրել եմ եւ շատ հատուկենտ դեպքերում է զարգացած ժողովրդավարական երկրներում նախագիծը շատ վաղուց կա, հատուկ այդ դեպքերում է որ գործել է։ Նույն Իտալիայում տասնյակ անգամներ բարձացվեց Բերլուսկոնիի ապօրինի հարստացման հարցը, որևէ անգամ չքննարկվեց, քննարկվեց միայն այն ժամանակ, երբ որ Բերլուսկոնին այլևս քաղաքականապես անպետք էր եւ պետք էր նրա վրա քրեական գործ հարուցել։ Ինչևէ, հարցս կրկին վերաբերում է մեր պաշտոնյաների հայտարարագրերում հիմնական թրենդը դարձած փոխառություններին։ Մեր բոլոր պաշտոնյաների գերակշիռ մեծամասնությունը տոկոսով փող տվող են, այսինքն իրանք անօրինական եկամուտը փորձում են լեգիտիմացնել տոկոսով փող տալով։ Նա, բայց ես այստեղ այլ առաջարկ ունեմ։ Չեք կարծում, որ ընդհանրապես, ես չգիտեմ, սա այս օրենքի խնդիրն է թե ոչ, պաշտոնյան իրավունք չի պիտի ունենա տոկոսով փող տալու, պիտի ընտրի, ինքը պաշտոնյա է, թե լոմբարդի աշխատող կամ վաշխարու։ Կրկնում եմ, ազգային ժողովի բազմաթիվ պատգամավորների հայտարարագրեր նայեք, նախարարների հայտարարագրեր նայեք, եկամուտս եկել է փոխառություններից, պաշտոնյան թող որոշի, կամ գնա լոմբարդում աշխատի, կամ տոկոսով փող տվող աշխատի, չգիտեմ, չենջերում, կամ լինի պաշտոնյա։ Ես առաջարկ եմ ներկայացնելու, որ պաշտոնյան ոչ միայն ստուգվի, դա իսկապես փոխառություն է թե ոչ, այլև իրավունք չունենա տոկոսով փող տալու։ Սա մեկ, որովհետև որին հարցնում ես, ասում ես, իմ հարստությունը հալալ քրտինքով է։ Այսքան հալալ քրտինք ես երկրում որտեղից, էդ էլ որևէ կերպ չեն կարողանում պարզել։ Բոլորը միլիոնատեր են դարձել իրենց հալալ քրտինքներով, այդպես չի լինում։ Են հայտնի անեկդոտը նորից հիշեցի, այդ որ սաղը ցուրփ է, այս եկեղեցու խաչով գողացավ, բայց երկիրը ինչ վիճակում է։ Ես սա ընդունեք որպես առաջարկ նաև, որ պաշտոնյային արգելվում է, բարձրաստիճան պաշտոնյային տոկոսով փող տալը հերիք չի, մի հատ էլ հայտարարագրում գրել։ Եվ երկրորդ, ինչի՞ չի աշխատելու օրենքը, որտեղ դուք իրավացիորեն նշեցիք, ընդլայնվելու է բարեկամների շրջանակը եւ պարզվելու է, որ օրինակ մեծահարուստ որևէ պաշտոնյայի պաշտոնյան սնանկ է, իսկ նրա տան աշխատողը կամ նրա վարորդը կամ նրա մեքենան լվացողը միլիարդատեր է։ Ես իմ ելույթում կհիմնավորեմ, օրենքը լավն է, բայց որևէ երկրում այն այսպես էապես չի աշխատել եւ հատկապես Հայաստանում չի աշխատելու։